Բարևձե սիրելի բարեկամներ, եթերում է The Armenians հեռուստահաղորդաշարը, այն վարում եմ ես Կարո Կարապետյանս։ Այսօրվա մեր հեռուստահաղորդաշարի հերթական հաղորդման հյուրերն են մեր համայնքում հայտնի փաստաբաններ, պարոնայք Հենրիկ Մոսեսին եւ Արտ Կալանթարյանը։ Բարով եք եկել, պարոնայք։ Արգելի բարեկամներ, ինչպես որ գիտեք, արդեն երևի հիմա հեռուստաէկրանին կերևա ստուդիայի հեռախոսահամարը, հաղորդումը ընթանում է ուղիղ եթերում։ Եվ մեր փաստաբանները պատրաստ են պատասխանելու բոլոր այն հարցերին, որոնք կապված են սննկացման, փոխհատուցումների, իրենց գործունեության հետ կապված ցանկացած տիպի հարցի։ Այնպես որ կարող եք զանգահարել 818-553-3737 հեռախոսահամարով, և մեր փաստաբանները սիրով կպատասխանեն բոլոր այն հարցերին, որոնք ձեր մոտ կառաջանան։ Եվ մինչև մեր հաղորդման բուն թեմային անցնելը կուզեի նաև եւս մեկ փոքր հայտարարություն կատարել, քանի որ այսուհետ մենք ունենք հնարավորություն ամիսը մեկ հանդիպելու մեր փաստաբաններին, ամիսը մեկ անգամ այս հեռուստատաղավարում մենք հանդիպելու ենք մեր փաստաբաններին, ուստի ձեր ուշադրությունն եմ հրավիրում այն հանգամանքին, որ դուք եթե ունեք հարցեր, նախորդ կարող եք առաջադրել դրանք ուղարկելով thearmenians@yahoo.com էլեկտրոնային հասցեին։ Պարոնայք, այսօր կան բազմաթիվ հարցեր, բայց ես դրանցից առանձնացրել եմ մեկը, որը կապված է ժամանակաշրջանի հետ։ Ինչպես որ բոլորս գիտենք, արդեն մոտենում են հարկային պարտավորությունների կատարման ժամկետները, ինչպես որ մեզ մոտ Ամերիկայում ասում են tax period-ը։ Այսինքն պետք է քաղաքացիները, բոլոր տեսակի կազմակերպությունները tax-եր լրացնեն եւ դրանք ներկայացնեն համապատասխան պետական մարմնին։ Եվ այս կապակցությամբ հետևյալ հարցը, որովհետև մենք փոքրինչ անդրադարձել ենք, բայց ժամանակի առումով երևի չկարողացանք դրա բոլոր մանրամասներին անդրադառնալ։ Հարկային պարտավորությունների հետ կապված, ես ուզում եմ կապել սննկացման, բանկրապսի գործերի հետ, կան որոշ խնդիրներ, որ դուք կուզենայիք մեր համակարգախացիների ուշադրությունը հրավիրել դրանց, որովհետև ժամկետների պահպանման խնդիր կարող է լինել։ Կան այդպիսի հարցեր։ Այո։ Այս տարի տաքսերի օրը ժամկետը ապրիլ, կարծեմ ապրիլ 18-ին է։ Միջև ապրիլ 18, եթե credit card-ի պարտքեր, հիմա bankruptcy մասն ենք խոսում, շատամաս ժողովուրդը credit card-ի պարտքեր կամ տունի loan-ի պարտքեր ունի, որ չի կարող վճարի։ Եթե credit card-ի պարտքերը չկարողանա վճարի, եւ credit card-ի company-ն այդ loan-ը ների, կարող են հաշիվը փակեն, ներեն եւ հատուկ թուղթ են ուղարկում 1099, որ 1099 ուղարկում են IRS-ին։ Այդ 1099 IRS-ին լուր է տալիս, որ մենք այս պարտքը ներերենք եւ IRS-ը այդ գումարը, որ ներված է credit card company դիմաց, կոչվում է ոչ եկամուտ client-ի վրա։ So, եթե դուք ունեք, ասենք, credit card, որ 8000, այն անձի վրա, որ ներել է credit company-ն։ Այո, ասենք 5000 credit ունի, որ client-ը չի կարող վճարի, 6-7 ամիս անցնում է, որ չի վճարում, եւ company-ն, credit card company-ն փակում է հաշիվը եւ ուղարկում է 1099 form IRS-ին։ Այո։ Այդ անձի վրա $5000 եկամուտ են հայտնում։ Ու ես կասեմ, հաշվարկում, հաշվարկում։ Ես կասեմ, որ վերջերս ավելացել են այդ անձանք, ովքեր այդ խնդիրների առաջ են կանգնում, որովհետև շատ շատերը պարտքեր ունեն եւ տարիների ընթացքում չեն վճարե եւ մեծամասնությունը կամպանիների, credit card կամպանիների դատարան չեն ուղարկում գործը։ Եթե չեն ուղարկում, Կալիֆորնիայում օրենքը 4 տարի է, 4 տարվա ընթացքում պետք է դատի գործը բացեն, որ այդ գումարը փորձեն վերցնել անձնավորությունից։ Եթե 4 տարվա մեջ դատարան գործը չի գնացել, արդեն բանկը հնարավորություն չունի ձեզանից պահանջի օրենքով։ Եվ շատ դեպքերում իհարկե արդեն եւ իրանք ուրիշ ճանապարհ ունեն, այլ ներեն այդ պարտքը։ Եվ իհարկե դա ցանկալի է բոլորի համար, որտեղ բանկրոպսիի կարիքը չի լինում, պարտքը արդեն չեն կարող ձեզանից արդեն ուզեն, չնայած կրեդիտի վրա մնում, ադա կրեդիտը չի լավանա։ Դրանից դրան է լուծում կա։ Բայց այդ 1099-ը ուղարկելուց շատերի համար դա ուղղակի անակնկալ է լինում, որը խնդիր է առաջացնում։ Պարոն Խանդարյան, պարոն Մոսեսի, ես ներողություն եմ խնդրում, երևի որևէ հարց առաջացավ մեր հերուստադիտողի մոտ, եկեք պատասխանենք առաջադրված հարցին։ Համեցեք, դուք եթերում եք ձեր հարցը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այո։ Այդ
Ցուկ մտանք գաբրա համար թե ոչ։ Չլսեցի լավ։ Ես կրկնեմ ձեր հարցը։ Եթե որևէ մեկը կրեդիտ քարտեր ունի, խնդրում եմ դուք էլ լսեք, ուղեք, եթե ես սխալ եմ ասում, կրեդիտ քարտեր ունի եւ դրանք չի օգտագործում, այսինքն կարիքը չունի։ Դա վտանգավոր է թե չէ։ Ոչ, նո, կրեդիտը մնում է տենց, միչեվ կամ դուք փակեք հաշիվը կամ կոմպանիները փակեն հաշիվը։ Չէ, ինքը ի նկատի ունի, որ չի օգտագործել ընդհանրապես։ Դա նկատի ունեք, չէ՞ տիկին։ Այո։ Ոչ, չէ, մնում է հաշիվները, այդպես մնում են, միջև, ինչպես որ ասեմ, դուք փակեք կամ կոմպանին որոշի, որ չեք օգտագործում եւ փակում են։ Այո, փաստորեն երկու հնարավորություն կա, ինչպես որ մեր փաստաբանը բացատրեց, եթե ունեք կրեդիտ եւ դա չեք օգտագործել, այստեղ երկու տարբերակ կա։ Կամ դուք կօգտագործեք, կփակեք ինքներդ, կամ կրեդիտ կոմպանին տեսնելով, որ դուք չեք օգտագործում, հնարավոր է փակի, հնարավոր է չփակի։ Իսկ ընդհանրապես որևէ վտանգ չկա։ Եթե այլ հարց ունեք, մենք անցնենք մյուս հարցին։ Այսինքն շատ ներողություն, օգտագործում եմ, բայց ոչ շատ մեծ գումարներով։ Ոչ մի խնդիր չեք կարող ունենալ։ Եվ ես չեք գրում, ուղարկում եմ, ոչ մի բան չեմ ունենալ։ Այսինքն դուք շատ պարտաճանաչ կատարում եք ձեր կրեդիտորի պարտականությունը, ինչ խնդիր կարող է առաջանալ։ Խնդիր չեք ունենալ։ Այո, շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Բարև ձեզ, համեցեք, մենք խոսում ենք։ Բարև ձեզ։ Կարո Ղարաբեդյան, հետ եմ խոսում։ Այո, այո, մեզ հետ եք խոսում։ Նորից եմ շնորհում ձեզ, բարև ձեզ, հարգանքներ ձեզ։ Շնորհակալություն։ Կարո Ղարաբեդյան, ինձ քեզ շատ ենք փնտրում։ Դու որտեղ ես, մենք չգիտենք։ 24-ի հավաքույտին չկա, այնպես ժողովներում չկա, այնպես տեղ չկա։ Որտեղ ես դու։ Մենք քեզ շատ փնտրում ենք։ Ուրե, մենք քոտեղ նա, ինչու մեզանի թերատար, ի՞նչներ պատճառը։ Խնդրում եմ քեզ։ Մենք բոլորս ենք այդ հարցը քեզ տալի։ Հավաքված իմաններ կամ մոմենտում հարցը ճիշտ է, ես եմ խոսում, բայց 10 հոգու կողմից եմ խոսում եթե։ Մի հատ մեզ պատասխանի, դու որտեղ ես, ինչու մեզանի թերատար, ինչու մեզ թողար անպետ։ Խնդրում եմ ինձ պատասխանես այդ հարցերին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Կարծում եմ երևի հետո կզանգարենք, քանի որ թեմայի հետ կապ չունի, կներեք այսօր այս հաղորդումը նվիրված է մեր փաստաբանների գործունեությանը, խնդրում եմ առաջադրեք այդպիսի հարցեր։ Այո, լսում եմ ձեզ։ Դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Ես մի հատ հարց ունեի, չեք բացատրի ինչա նշանակում tax-lin։ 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 Այո, ինչ է նշանակում tax-lin։ Tax-lin, հիմա ասենք, եթե դուք տուն ունեք, որ տան property tax-ը չեք վճարել, franchise tax board-ը, նահանգի tax agency-ն լինը դնում ձեր տան վրա, որ լինը չի մաքրվի, միջև այդ դու գումարը վճարեք franchise tax board-ին։ Հա, փաստորեն որ tax lien-ը դրվում է, դուք եթե տունը կուզանաք refinance անել կամ կուզանաք վճարեք, սկզնական սկզբից պետք է լինը վճարվի, tax-ի լինը վճարվի, հետո արդեն եկամուտը բաշխուի վճարվի ձեզ, բանկերին կամ չնայած բանկը առաջինն է, բանկի առաջին լինը առաջինն է, բայց ընդհանուրը լինը դա է, որ պետությունը լինա դնում ձեր ունեցվածքի վրա, եւ երբ որ դուք վաճառեք այդ տունը, այդ գումարներից իրանք իրենց գումարը պետք է վերցնեն։ Շնորհակալություն։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսում եք։ Ուզում եմ, որ պիսի դուք խոսեք մի քիչ ուսանողական լոնների մասին։ Կոնկրետ իմ հարցում, ես 11000 լոն ունեի, որից ահագինը փակել էի, մնացել էր 3000։ Այո։ Եվ 2004-ից ես չեմ մուծել։ Բայց ես մի տարի առաջ տեսա, որ իմ աշխատավարձից, որը շատ քիչ է, $900 ամսական, պահում են $50-$50։ Ես չգիտեմ այդ ո՞նց է կատարվել, ոչ դատարանից թող դա եկել, ոչ մի բան։ Ինչ կարող եք ասել։ Ինչ դե, ինչ տեսակ։ Ես վասացրեմ, ուրեմն ուսանողական լոն է եղել, մոտ 11 կամ 11000-ի մոտ։ Հիմնական գումարը փակվել է, մնացել է 3000 պարտք, որը երկար ժամանակ չի կարողացել վճարել, տնտեսական խնդիրներով պայմանավորված, բայց այնուհետև հայտնաբերել է, որ $900 ստացվող աշխատավարձից $50 ամեն ամիս վերցվում է։ Հիմա մեր հարցտվողին հետաքրքրում է, իրավաբանորեն դա ինչպես է ձևակերպել։ Դատարան չի գնացել, դատանից թուք չի ստացել։ Ճիշտ հասկացած ես, տիկին։ Ահա, անջատել է։ Հիմա չէ որ չենք տեսե ինչ կոմպանիից է, student loan-ը ո՞ն է, ընկերությունից է, չեմ կարող ուղղակի կոնկրետ պատասխան տալ, բայց նկատի ունի general, ինչպես դա կարող էր հնարավոր լինել։ Երևի իրան դատեր են եւ ինքը թուղթ բան չի ստացել դատարանից, կամ իրանք ասել են թուղթը ուղարկել են իրան,
եւ իսկականից չեն ուղարկել։ Առանց դատավճիռի իրանք չունեն ձեր աշխատավարձից գումարը վերցնել։ Հիմա երկու տարբերակ կա, ինչպես ինֆլյացիա Հենրիկը ասաց, որ կամ դատել են ձեզ ուղակի տեղյակ չեն պահել, որը սխալայի հարկը, կամ էլ չեն պահել, ձեզ տեղյակ չեն պահել։ Հիմա իրանք երևի ներկայացրել են դատարանին, որ տեղյակ պահել են, որը նորից անօրինական բան է։ Շնորհակալություն։ Համեցեք, դուք եթերում եք, ձեր հարցը։ Այո, ես ուզում եմ փաստաբանի հետ խոսեմ։ Այո, այո, համեցեք, նրանք այստեղ են։ Ես Սիրիզի Զաբրանք եմ արել, TV եմ արել, իմ գումարս դոգոսը սա, որ առանց դոգոսի, մինչև մեկ տարի ինգը վճար ենք։ Այս իրենք ինձերսին, որ միր վճար, ես ամեն ամիս իրենց կվճար էի գոս։ Իմ դո վճարելիքս $1,000 է, ամեն ամիս ես կվճար ունգը 60-70 դոլար, մեր մնայիսը կանի ամիս վեջը, էրավ $90 է։ Ինո է զրգետի։ Սե չնայիսը, որ 49 դոլար ինձի դողոս ենտերս չարձ կնեն գոր։ Ձեր հարցը ինչում է հիմակայանում։ Ես վճարել եմ զնայիսը 49 դոլար դա գվճարեմ գոր դողոս, կեցուցի վճարումը։ Հասկանալի է, բայց հարցը ինչումն է։ Հարցը ուզեմ իմանալ, որ ես չգիտեմ վճարել անգերո, իմա բանկը, City Bank-ը։ Այո։ Արել է։ Ինձ City Bank-ը 2500 2600 թուղթ է ուղարկում։ Collection-ից թուղթ, այո։ Ես ասացի, որ ես ձեր Աբրանք չեմ առած, ես ձեր City Bank-ը չեմ դարձնալ։ Այդ դուք Աբրանքը առել եք Սիրզից։ Սիրզը բանկ չի, Սիրզը խանութ է։ Իրանք երևի կապնվել են City Bank-ի հետ։ Այո, City Bank-ը վճարել է ձեր տեղը այդ գումարը, հիմա դուք City Bank-ի տոկոսով պետք է հերդ վերադարձնեք։ Առաջին 1 տարի տոկոս չկար, 1 տարուց հետո ավելանում է։ Թե ինչու է դա եղել։ Այո, իրենցին մենք անում ենք TV-ն արինք, բայց ես կվճարեք ուժեն ամեն ամիս։ Գիտեք ինչ, պետք է ուղղակի նայել ձեր կոնկրետ օրինակում ինչն է անդես սխալ եղել, ինչու է եղել, հա, դրանից հետո արդեն նոր ավելի կոնկրետ խորհուրդ կտա։ Կներեք, հիմա գովազդային դաթարից հետո կավարտեն ձեր հարցի պատասխանը, իսկ բոլոր նրանք, ովքեր որ զանգահարում են, խնդրում եմ մնացեք գծերին, մեր փաստաբանները կպատասխանեն ձեր հարցերին։ Այժմ գովազդային դաթար։ Life is full of surprises. One minute you're driving down the road in your car, next you're hit by a careless driver. You're surprised to find yourself in so much debt. You never thought your small business was too big to fail. The car of your dreams you just paid thousands of dollars for just doesn't want to start. And you find it's in the repair shop more than in your driveway. We're there to help when life throws you a little surprise. The law offices of Mosesi and Kalantarian. Bankruptcy, personal injury, consumer protection litigation. Criminal Jam Amsagri 26-rd hamarum kartatsek. Մեղքի քաղաքը 33 մարդասպանի հետ, դաժան եւ սամարկեցուցիչ գենետիկ սպանություններ, քրեական լրահոս, Ստենլիս Վիլյամս, հանցանք է պատիժ սպանություն 1 տարի անց, աշխարհի ամենավտանգավոր մաֆիոս խմբավորումների տասնյակը, Հուլու համրերի մաֆիան, Կատինի ողբերգությունը, սպանությունները ճաշակի, Պորնոկությունը հին Հռոմում, Մերլին Մոնրոյի մահվան առեղծվածը, Պերսևի վերջին գործը, գնեք հայկական բոլոր խանութներից։ Payroll, accounting, audit support, tax filing. Ինչպես նաև հաշվապահական այլ խնդիրների համար դիմեք Դավիթ Այվազյանին։ Diego, ինչ կարա, դու ասապը, մաշն ես տենաս, ենքան լավնա, որ պոլիսը կայնսնում ասումա կտաս մի կրու կշեմ, բայ իմը տենաս, իմ աշտեն ենքան լավնա, որ բենզին խմելուց կենաց ասում նորա խմում, ընգե, իմ աշտեն ենքան լավնա, որ մաշնով է մլնում, կնիկս խանդումա, լավի մասին կարելի է խոսել երկար, պրեստիժ ավտո։ Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը, պարոն Մոսեսի, դուք խնդրում եմ ավարտեք մեր
դիկնոչարցի պատասխանը։ Ես կարծում եմ, որ եթե ասենք մեկ տարի interest free բան ունեք, չէ՞, credit card ունեք, եթե մեկ payment-ը ուշ գնա իրանց ուշ հասնի, այդ մեկ տարի interest free-ն բան է ելնում արդեն, չղյալ է դառնում, cancel է ելնում, հետո հետ գնում է normal interest rate-ը։ Իրանք մեկ տարի interest free-ով քեզի բան են անում, Հասարեն դա պայմաններից մեկը այն է, որ դուք ժամանակին պետք է վճարումը կատարեք, թեկուզ մեկ օրով, եթե դուք ուշացրել եք ձեր պեմտները, մի հատ ուղղակի ձեր թղթերը պետք է նայել, որտեղ տարբեր տարբերակներ կան, հիմա անպայման չի, որ բանկը սխալը արել, բայց շատ դեպքերում ելնում է, որ սխալվում էլ է։ Շնորհակալություն, եթե ավելացում չունեք, անցնենք այլ հարցի։ Այո, բարև ձեզ, դուք եթերում եք, համեցեք ձեր հարցը։ Բարև ձեզ։ Ուրեմն հարցս այսպեսին է, ազնվորությունը թոշակառու է, և ավելի ճիշտ ինքը հիվանդությամբ հիվանդացել է։ Մի քիչ բարձր խոսեք, եթե կարելի է։ 2-3 տարի հիվանդացել է ազնվորությունը, և հիմա թոշակի մեջ է։ Ուրեմն թոշակի պատճառով ինքը քրեդիտ քարտերը չկարացավ վճարի, որովհետև չգնաց գործի, չկարողացավ աշխատի։ Հիմա Իրանը դատարանից թուղթ են բերել իրանց տանը, և ինչ կարող ենք դրա փոխարեն անել, որովհետև ինքը ի վիճակի չի վճարել հիմա։ Գիտեք, ինչ տեսակ թոշակ է ստանում։ Այո, այո, ինձ էլ առաջինը։ Ինչ թոշակ է անցել։ Աշխատանքային, հիվանդության։ Կարծում եմ հիվանդության թոշակ է։ Այսինքն disability թոշակ է ստանում։ Disability, այո։ Հա, disability թոշակ է ստանում։ Okay. Ուրիշ տեսակ թոշակ չի ստանում, չէ՞, մենակ disability։ Ուրիշ տեսակ թոշակ ստանում է։ Ոչ, միայն disability։ Okay. Եթե պարտքերը չի վճարում, արդեն երևում է, որ կարծես դատարանից թուղթ է եկել, չէ՞, Իրանը։ Դատարանից թուղթ է եկել։ Այո։ Այո, դատարանից։ Հա, դատարանից թուղթ է եկել։ Եթե եկերա, պիտի կարծեմ 30 ժամանակ ունեք, որ պատասխանեք դատարանի թուղթը, եթե չպատասխանի, դատարան արդեն քեյսը կփակի եւ իր վրա որոշում judgment կորոշեն, եւ ինչ որ գումար որ որոշվավ, այդ գումարը կփորձեն որ իր բանկի հաշիվներից կամ եթե ուրիշ ունեցվածներ ունի, դրից իրանց գումարը ստանալ։ Բայց ինքը բանկում էլ հաշիվ չունի։ Հա, դիմա այնպես է, դիմա եթե իր judgment-ը որ ունենան, եթե անձնավորությունը ոչ մի գումար չունի հաշիվներին, ոչ մի տուն չունի, ունեցվածք չունի, իրանք ոչ մի բան չեն կարողանա։ Բայց պարագայում ինչ խորհուրդ կտաք, օրինակ այդ պարտքը եթե չունի հնարավորություն փակելու, նա կարող է գնալ բանկրոպսի։ Որոշ թոշակները բան են, exempt են կոչվում, իրավունք չունի կրեդիտորը այդ թոշակին կպնի ձերտը, չէ, վերցնի։ Մասնավորապես կարծեմ հենց disability-ի հետ կապված է։ Disability-ն մեկն է, social security-ն այդ թոշակներից մեկն է, որ կրեդիտորը իրավունք չունի գումարին ձերտը։ So եթե տարիքավոր է bankruptcy chosen file-ը, չէ՞, հաճախորդը, եւ ստանում է social security կամ disability, մենք խորհուրդ ենք տալիս, որ ոչինչ չանի, դատը չպատասխանի, թողեն judgment վերցնեն, եւ այդ judgment-ը, որ վերցրան դատանից, իրանք չեն կարող, credit-ը չի կարող ձեր թոշակին ձեր տալ։ Պարոն Մոսեսի, իսկ եթե անձը, ինչպես իմացանք, թոշակառու է, թոշակ է ստանում, այսինքն հաստատագրված որոշակի եկամուտ, եւ ձեր ասած, եթե judgment-ը լինի, այսինքն դատանի որոշում, կարող է բռնագանձում տարածվել թոշակի վրա։ Ոչ, դա հենց այդ որ պետք է իմանանք, ինչ տեսակ թոշակ է, որոշ թոշակներ իրավունք չունեն ձեր տան բանկի մեջ, բանկի հաշվի մեջ, որ մտնում է թոշակը, բանկերը, կրեդիտորները իրավունք ունեն։ Եվ ինչպես ասեք, մասնավորապես disability թոշակը երևի առաջնայիններից է, որ Եվ social security։ Ահա, այսինքն երկու թոշակները, որ կան, որոնցից մեկը դուք ասեցիք ինքն է ստանում, հավանականությունը շատ մեծ է, որ նրանք չեն կարող այդտեղից գանձումներ կատարել, եթե նույնիսկ դատարանի համապատասխան որոշում լինի։ Դրա համար եթե այնա որ մենք ենք պատկերացնում ձեր պատմածից, իհարկե Իրանը իմ աշխունի bankruptcy file անել է, հիմա թեկուզ իրանք judgment-ը վերցնել, ոչ մի բան չեն կարող անել։ Անիմաստ ծախսա լինելու bankruptcy file անել։ Բայց մեր հետ փոքր բանկ ասեմ, որ պիտի ասեմ։ Ասեք։ Հիմա փողը, որ թոշակից մտնում է հաշվի մեջը, փողը փող է։ Credit-ը չի իմանում այդ փողը թոշակից է, թե ուրիշ տեղից է, չէ՞, փողը։ Այ եւ կարող է հավելյալ խնդիրներ առաջ։ Հա, կարող է պրոբլեմներ ելնի, որ թուղթ պետք է ֆայլ անեք դատարանում, գնաք դատավորին, բացատրեք, որ այս փողը թոշակից է եւ աշխատավարձից կամ ուրիշ
բանից չէ, չէ։ Իսկ կա հնարավորություն, որ ասենք իրենք կարող են թոշակ ստացող անձը կարող է հարաբերությունների մեջ մտնել այդ կրեդիտորի հետ, ներկայացնել իր հիմիկվա կարգավիճակը եւ խնդրել, որպեսի ստացվող հաստատագրված գումարից որևէ գանձումներ չկատարվեն, ելնելով այն բանից, որ սա այսպիսի թոշակ է։ Այո, այո։ Որ հետո եթե դատարանում գործը հայտնվի, փաստորեն ինքը նախնական իր կատարած քայլերի շնորհիվ կլինի ավելի շահեկան վիճակում։ Այսքան այդ հարցի կապակցությամբ, դուք ունեք ավել հարց տալ։ Ես մի հարցել ուզում եմ։ Խնդրեմ, համեցեք։ Որովհետև ինքը իր ամուսնուց բաժանում։ Մի քիչ բարձր խոսեք, դուք հեռացնում եք։ Մեր ջանք պրոպերտի ունեն մեկ հատ, որ իր ատեղ են ապրում եւ իրան կարանտին են ապրում։ Այո։ Բաժանված են ամուսնուց։ Ահա։ Այո։ Հաճի հիմա ունենա պրոպերտին կպնելու։ Okay, այո, պրոպերտին տարբեր հարց է։ Եթե պրոպերտի ունեն, հիմա այդ բանկը, որ որոշումը վերցրավ դատարանից, կարող է պրոպերտի վրա լին դնել։ Եվ այդ լինը կմնա միջև տունը կամ ռիֆայնանս անեն կամ ծախեն։ Պարոն Օսի, ես ներերեցություն եմ խնդրում վերջին գովազդային դատարը, դուք մնացեք գծին եւ դուք էլ խնդրում եմ կշարունակեք գովազդային դատարից հետո։ Այժմ գովազդային դատար։ Life's full surprises. One minute you're driving down the road in your car, next you're hit by a careless driver. You're surprised to find yourself in so much debt. You never thought your small business was too big to fail. The car of your dreams you just paid thousands of dollars for just doesn't want to start. And you find it's in the repair shop more than in your driveway. We're there to help. And life throws you a little surprise. The law offices of Mosesi and Kalantarian. Bankruptcy, personal injury, consumer protection litigation. Payroll, accounting, audit support, tax filing. Ինչպես նաև հաշվապահական այլ խնդիրների համար դիմեք Դավիթ Այվազյանին. Bonjour, Diego, ինչ կարա, ու ասաբը, մաշն ես տենաս, ենքան լավնա, որ պոլիսը կայնսնումա, ասումա կտաս մի կրուկ շեմ. Բայի մտենաս, իմ աշտեն ենքան լավնա, որ բենզին խմելուց կենացասում նորա խմում։ Ընգե, իմ աշտեն ենքան լավնա, որ մաշնով է մլնում, կրնիկս խանդումը։ Լավի մասին կարելի է խոսել երկար։ Պրեստիժ ավտո։ Life is full surprises. One minute you're driving down the road in your car, next you're hit by a careless driver. You're surprised to find yourself in so much debt. You never thought your small business was too big to fail. The car of your dreams you just paid thousands of dollars for just doesn't want to start. And you find it's in the repair shop more than in your driveway. We're there to help. And life throws you a little surprise. The law offices of Mosesi and Kalantarian. Bankruptcy, personal injury, consumer protection litigation. Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր հեռուստահաղորդումը։ Այսօրվա մեր հեռուստահաղորդման հյուրերն են փաստաբաններ Հենրիկ Մոսեսին եւ Արտ Կալանթարյան։ Պարոն Մոսեսի, խնդրում եմ, եթե հնարավոր է, արագ ավարտեք այդ հարցը։ Հա, եթե property ունեք, հող տուն ունեք, արդեն ինձ թվում է, որ bankruptcy-ն ավելի դժի շատ կօգնի, որտեղ եթե property ունեք, creditor-ները մեկ-մեկ սուկ անեն, judgment կվերցնեն եւ property վրա lien կդնեն։ Նախքան judgment-ները bankruptcy-ը որ file անի, կմարվի այդ պարտքերը եւ լինչ են։ Ասենք հաջորդ հարցին, ոչ հաջորդ հարցին անցնելը, ես ձեր ուշադրությունը հրավիրում եմ, որ հեռուստաէկրանին երևում է մեր գործընկերների հեռախոսահամարները, այնպես որ հարգելի բարեկամ, կարող եք զանգահարել, վերցնել ձեր անվճար ժամադրությունը, հանդիպել մեր փաստաբաններին եւ սպառիչ պատասխան ստանալ կոնկրետ այդ հարցի վերաբերյալ։ Մենք անցնենք մյուս հարցին։ Այո, դուք եթերում եք, համեցեք։ Բարև ձեզ։ Ես նաեւս հարց ունեմ, էլի կապված դիլեր ֆրադի հետ, կարող եմ հարցեր տամ։ Լսում եմ։ Այո, համեցեք, արագ ասեք ձեր հարցը։ Հա, ուրեմն ես մեկ մեքենա եմ վերցրել դիլերից, ուրեմն դիլերի այդ վեկանը վերցնելուց հետո էլ միշտ խնդիրներ ա տվել։ Հիմա էլ ասենք ոչ մի գարանտի չկա մեքենայի վրա, բայց արդեն այդ գարանտիները մեքենան արդեն այն վիճակում է, որ չի քչվում։ Օգտագործած էր մեքենան։ Ինձ թվի ասենք դիլերին վերադարձնում է մեքենան։ Դուք երևի չլսեցիք, մեր փաստաբանը հարց առաջադրեց, օգտագործված մեքենա եք վերցրել։
Այո, օգտագործված մեքենա։ Եվ վարանտի չկար, երբ որ վերցրեցիք մեքենայի վրա։ Վարանտին կար, բայց ժամանակ անցել է 2007-ը։ Գիտեք ինչ, դա երևի ավելի ֆրոդի տակ չի գնում, որ ֆրոդը այն է, եթե դիլերը ձեզ նախորոք իմանալով, որ դա անսարք մեքենա է, իրենք ծախում են ձեզ անսարք մեքենա, առանց ձեզ տեղյակ պահելու։ Դա է ֆրոդը, բայց եթե մեքենան հետո ժամանակի ընթացքում փչանում է, այդ անսարք է դառնում եւ վորենտին դուս է գալի, դա ֆրոդ չի, դա ընդհանրապես lemon law-ի ավելի տակ է մտնում։ Բայց մի հատ մեզ զանգարեք, եթե դες դժվար չէ 2-7 օր, ես մի հատ մի քանի արշտամ, ամենակարևորը որ ժամկետում ա եղել այդ խնդիրները, եթե դա warranty-ի ժամանակ ա եղել, դա հնարավոր է դուք ինչ-որ մի բան կարողանաք անել ձեզ օգնելու համար։ Անպայման զանգարեք պարոնայք վաստաբաններին եւ կարծում եմ գործը կոնկրետ ներկայացնելուց կարող են ձեզ ավելի հստակ պատասխան տալ, մենք անցնենք մյուս հարցին։ Այո, դուք եթերում եք, համեցեք ձեր հարցը։ Բալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այո, բարև ձեզ։ Խնդրում եմ, արագ ձեր հարցը մենք ունենք ընդհանրապես։ Այո։ Ես հիվանդության թոշակ եմ ստանում։ Այո։ Ես Citizen չլնելու պատճառով անցած տարի սեպտեմբեր ամսից ստապ են արել իմ թոշակը։ Այո։ Հիմա արդեն Citizen եմ, գնացել եմ Social Security, վերականգնել են իմ թոշակը ու ասեցին, որ ես չեմ կարող հետ ստանալ իմ կորցրած գումարը։ Ասեցին, որ պետքա քյապի դիմե, ես չեմ իմացել սրանք։ Ես օրենքները հիմա ես ինչպես ինչ ոնց կարամ անեմ, որ իմ կորտրած գումարը վերականգնեմ։ Մինչև ձեր հարցին պատասխանել ասեմ, որ մեր եթերային ժամը մոտենում է իրավարտին, մի քանի վարկյանից կավարտվի, ինչքան որ հնարավոր է մեր փաստաբանները կպատասխանեն։ Դրանից հետո խնդրում եմ զանգահարեք հեռուստապաստարի հեռախոսը համարով եւ նրանք ձեզ սպարիչ պատասխան կտան։ Շատ նայեք, ես շատ արագ ասեմ, ուղղակի եթե իրենք ձեզ չեն վճարում այն գումարները, որոնք ձեզ պետք է հատկացվեին 1 տարվա ընթացքում, եթե օրենքով պետք է չվճարեին, հիմա իրենք կարող են չվճարել հետ։ Բայց եթե դու գտնում ես, որ իր սխալմամբ էր մերժված եւ այդ գումարները ձեզ պետք է վճարվի, հնարավորություն կա, դա appeal կա, դու կարող դիմեք եւ ստանաք դա։ Ուղղակի պետք է նայեք։ Պարոնայք, իրոք չի բավականացնում ժամանակը, թույլ տվեք ավարտենք այսօր հաղորդումը։ Հարգելի բարեկամներ, խնդրում եմ, ովքեր որ հարցեր ունեն, ուղարկեք մեր thearmenians@yahoo.com էլեկտրոնային հասցեին, ես կփոխանցեմ մեր փաստաբաններին, նրանք կամ կզանգահարեն ձեզ, կամ կփորձեն իմ միջոցով պատասխանել ձեր հարցերին, կամ այդ հարցերը կարաշադրեք մյուս հաղորդման ժամանակ։ Ցտեսություն, հարգելի պարոնայք, շնորհակալություն այսօրվա մեր այս հաղորդման համար։ Ցտեսություն։ Մանդալուն ռեստորան, ժամանակակից ոճով ձևավորված հանգստի եւ ժամանակակից